Որքան պետք է կազմի Հայաստանում պարենային զամբյուղը և ինչ հիմնական մթերքներ են ներառվում այնտեղ։ Պարենային զամբյուղը ներառվում է 11 անուն սննդամթերք այնպիսի քանակությամբ, որն ապահովում է օրական 2412.1 կիլոկալորիա էներգետիկա մեկ շնչի հաշվով։ Սա պաշտոնական հաշվարկներ ու տվյալներն են, որն ուսումնասիրել ու իրականացրել է ազգային վիճակագրական ծառայության կառույցը առողջապահության նախարարության կողմից մշակված սխեմայի հիման վրա։ Տարվա 3-րդ եռամսյակում տնտեսագետներ վերլուծում Հայաստանում պարենային զամբյուղը նվազել է։ Երրորդ եռամսյակը երկրորդ եռամսյակի համեմատ պարենային զամբյուղի արժեքը նվազել է, բայց հաշվի չի առնվում բնականաբար, քան որ երրորդ եռամսյակն է, մինչև սեպտեմբերը ներառյալ, հոկտեմբերին մենք ունեցանք, գիտենք, այնտեղ հիմնականում և հագուստի թանգացում ենք ունեցել, և ունեցել ենք կոշկեղենի թանգացում։ Առաջին անհրաժեշտության մթերքներից, օրինակ հացը, ձուն, բանջարեղենը և այլն, սրանք այն տեսակներն են, որոնք միջին վիճակագրական քաղաքացին ի վիճակի է գնել, բայց պարենային զամբյուղը նշված մթերքներով լցնել է քիչ իրատեսական է, խնդիրը ցածր աշխատավարձն է։ Մի 2 կիլո միս պտի առնես, մի հատ երշիկ պտի առնես, այդ բրինձը պտի ունենաս, որ ճաշեպես, մակարոնից պտի մի քիչ ունենաս, ամեկից քիչ-քիչ պտի ունենաս, յուղ պտի ունենաս նորմալ ապրելու համար, նու վիշապատվա համար, որ նորմալ համար ես, գոնե մի 15,000 պտի ունենաս, որ մի կերպ հասցնես։ Ամենա քիչը մի 5-10,000 դրամ փող է պետք։ Բանիրես մետան է, երշիկ է, նրբ երշիկ է, կատ է, թե փոքր երեխայել ունեցար, սա ասեմ կորեսք։ Միջին ապրող քաղաքացու համար առաջին անհրաժեշտության մթերքներից զատ հագուստի կամ մեկ այլ կենցաղային պարագա գնելը արդեն ճոխություն է համարվում սա այն դեպքում, երբ ըստ պաշտոնական հաշվարկների յուրաքանչյուր քաղաքացու միայն պարենային զամբյուղի սպառման համար բաժին է ընկնում 50,000 դրամ։ Կամ շորը պտի լվանք, կամ էլ հաց ուտենք, կամ, երկուսից մեկը, երկու էրնեք մի տեղ չկա։ Լավ կեղներ ամեն ինչը, եթե միսն է, կարակն է, գյուղմը տերկ ավելի ճիշտ, հացը, այդ չէ հաշված է, սենք փոշիները տան, ամեն ինչը, 10,000 մինիմալը, ամենաքիչը։ Պարենային զամյուղին համապատասխան եկամտային ապահովում պետք է ունենա ցանկացած քաղաքացի ամսական կտրվածքով, որպեսզի նա իր օրեկան ելեմ կրկնում առողջապահության նախարարության կողմից մարտու նվազագույն կենսագործունեությունը ապահովելու համար անհրաժեշտ 2412.1 կիլոկալորիա էներգիա ստանա և կարողանա ապահովել իր կենսագործունեությունը։ Հակառակ դեպքում մարտը կարող է կակնել, այսպես ասած, ֆիզիկական ոչնչացման, հա, գոյության պահպանման առաջ։ Ըստ տնտեսագիտական վերլուծության նաև 4-րդ եռամսյակում պարենային զամբյուղի նվազման միտում կա, խոսքը տոնական օրերին սպասվող գնաճի մասին է։ Իմայլ Շատյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։